Հարգելի գործընկերներ, քվեարկությունը այս պահին ավարտվեց, բայց քվեարկության համար տրամադրված է 1 ժամ եւ հնարավոր է, որ այս 1 ժամվա ընթացքում նոր ավականո անդամներ առաջ գան, դրա համար մենք պահելու ենք այս ռեգլամենտը այս 1 ժամվա ընթացքում. Ես սա կնայեմ իհարկե բնականաբար հաշվումները կանեմ, բայց 1 ժամվա մեջ նոր հրապարակումը կլինի։ Շնորհակալություն։